Բարձր սարգելի գործընկերներ, մենք գործնականում ամեն շաբաթ ընդունում ենք տարբեր որոշումներ, որոնք կապված են նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի իրականացման հետ. Այսօր կառավարության նիստում հերթական այդպիսի որոշումը ընդունեցինք. Ճանապարհային քարտեզի 10-րդ կետը վերաբերում էր տնտեսական ակտիվության միջավայրի վերականգնմանը, և մենք այսօր պիտի քննարկենք այն գործողությունների ծրագրի նախագիծը, որի միջոցով մենք պետք է կարողանանք վերականգնել տնտեսական ակտիվության միջավայրը և ընդհանրապես տնտեսական նոր խնդիրներ ձևակերպել մեր առաջ և այդ խնդիրները լուծել։ Իհարկե այսօր մենք նախնական քննարկենք և մեկ շաբաթվա քննարկման արդյունքում հույս ունենք կհասցնենք ծրագիրը, պլանը կառավարության նիստում արդեն որպես կառավարության որոշում արձանագրել, ամրագրել և անցնել դրա իրականացմանը։